Բայց ես ուզում եմ նաև գնահատել իրադրությունը Հայաստանի տեսակետից։ Նախ ասեմ, որ այս պահի դրությամբ Հայաստանի սահմանների երկայնքով իրադրությունը կայուն է հարաբերականորեն, այսինքն իրադրության տեսանելի և էական փոփոխություն մենք չունենք։ Բայց ինչպես ասել եմ և ասում եմ հիմա, ընդգծում եմ, որ այս գործողության հիմնական և առանցքային թիրախը և նպատակը Հայաստանի Հանրապետությանը ռազմական գործողությունների մեջ ներքաշելն է։ Տեսեք, այսօր մի շարք ադրբեջանական լրատվամիջոցներ և նաև պաշտոնական լրատվամիջոցներ կամ իշխանությունների հետ կապ ունեցող լրատվամիջոցներ տեղեկություն են տարածում, որ իրենք հարվածներ են հասցնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների ուղղությամբ, նկատի ունենալով Լեռնային Ղարաբաղը։ Եվ ցավոք այս նույն տեղեկատվությունը կրկնում են նաև մեր մի շարք գործընկերներ, որոնք ասում են, որ Հայաստանին և Ադրբեջանին կոչ ենք անում դադարեցնել ռազմական գործողությունները։ Ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ռազմական գործողությունների մեջ ներքաշված չէ, և ուզում եմ հերթական անգամ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Եվ նաև մեր հանրության ուշադրությունն եմ ուզում հրավիրել ներքին և արտաքին մի շարք ուժերի վրա, որոնք անպայմանորեն ուզում են, որ Հայաստանը ներքաշեն լայնածավալ ռազմական գործողությունների մեջ։ Դա տեսանելի է, և մենք մեր դիրքորոշմամբ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությանը ռազմական էսկալացիայի մեջ ներքաշելու փորձերը մեզ համար անընդունելի են, և մենք կառավարելու ենք այս գործընթացը, ինչքան էլ հասկանում ենք, սիրելի ժողովուրդ, այս իրադրությունում մեր բոլորի զգացողությունների էմոցիոնալ և բազմաթիվ այլ խնդիրներ, բայց մենք չպետք է հնարավորություն տանք, որ որոշ մարդիկ, որոշ ուժեր արտաքին, նաև ներքին Հայաստանի պետականությունը դնեն հարվածի տակ։ Ցավոք պիտի արձանագրեմ, որ ինչպես և սպասվում էր, հիմա արդեն տարբեր տեղերից հնչում են ընդհուպ Հայաստանում հեղաշրջում իրականացնելու կոչեր։ Ահա Հայաստանի պետականությունը և պետությունը այս պայմաններում պետք է արձագանքի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Բայց իհարկե այս իրավիճակում շատ մեծ բան է կախված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, Հայաստանի Հանրապետության ժողովրդից, որոնք իմ խորը համոզմամբ պիտի ստապ սառը վերաբերվեն ստեղծված իրավիճակին, ինչքան էլ դա դժվար է։ Պիտի կռահեք, որ ինչքան դժվար է յուրաքանչյուրի համար, առնվազն նույնքան դժվար է նաև ինձ համար, անվտանգության խորհրդի անդամների համար, երկրի ղեկավարության համար, բայց մենք այս պահին որևէ չհաշվարկված, որևէ կտրուկ գործողություն, որևէ արկածախնդրային գործողություն չպետք է իրականացնենք։ Իհարկե, ես հասկանում եմ նաև, որ տեղեկատվության որոշակի պակաս կա, և տեղեկատվության պակասը նաև պայմանավորված է նրանով, որ Լեռնային Ղարաբաղում, ինչպես նշեցի, հրետանային հարվածների պատճառով կապի հանգույցներ են վնասված, և այդ պատճառով տեղեկատվության հոսքի որոշակի դժվարություններ կան, բայց այնուամենայնիվ կարծում եմ մեր լրատվամիջոցները և մարմինները ըստ հնարավորի կապի մեջ են Լեռնային Ղարաբաղի հետ, և նրանց հումանիտար բնույթի աջակցություն ցույց տալու համար անհրաժեշտ միջոցները կձեռնարկեն ըստ իրավիճակի։ Այս պահին կարծում եմ այսքանը ունեմ ասելու, և կրկին անգամ կոչ եմ անում, խնդրում եմ, խորդորում եմ չտրվել սադրանքների, պահպանել սառնասրտություն,
հետևել պաշտոնական տեղեկատվությանը եւ պաշտոնական լրահոսին, իհարկե բոլոր հնարավոր միջոցները կձեռնարկվեն, որպեսզի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պատշաճ կարգով բոլոր իրադարձություններից տեղեկացված լինի, եւ իհարկե շատ կարեւոր է, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք կարգով գործի իրավակարգը եւ պահպանվի կայունությունը, որտեղ բոլորիս հասկանալի է, որ իրավակարգի եւ խաթարման եւ կայունության խաթարումը հենց այն նպատակն է, որ իրենց առաջ դրել են այն ուժերը, որ գործում են եւ նպատակադրված են գործել ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Այսքանը այս պահին, սիրելի հայրենակիցներ, ըստ անհրաժեշտության, նաեւ ես անձամբ ձեզ տեղեկատվություն կտամ իրադրության վերաբերյալ, իրադրության իմ գնահատականները կկիսեմ ձեզ հետ, եւ նաեւ պետական մարմինները, արտաքին գործերի նախարարությունը, ըստ անհրաժեշտության մյուս պետական մարմինները հանդես կգան համապատասխան հայտարարությամբ։